Սանից հիմա կտանում ենք ձեր համար ξերոքս կանեք։ Ξերոքս կանեք եւ ձեր արձանագրում եք վայրը, որտեղից դուրս է գալիս, որ է գնալու, լրիվ ժամով լրացնում եք։ Ստեանուն ազգանուն, ելքի ժամը, ելքի հասցե։ Ելքի հասցեն այցելության վայրը, որ ժամին եք գնում, որ ժամին եք երեք վերադառնալու ու ստորագրություն։ Ստեղ կտանեք ձեր համար ξերոքս կանեք։ Մի քանի հատ պահեք ձեր մոտ ու մնացած ձեր բարեկամներին, հարազատներին փոխանցեք, որ ուրյանք են ունենան այդ թերթիկից դուս գալուց լրացնեն։ Բայց վաղը եթե դուրս եք գալիս, նորից, նորից։ Չէ, բայց